Նախարարության շենքում Նիկոլ Փաշինյանն ընդունել է Կիրյանցի որոշ բնակիչների լսելու նրանց հուզող հարցերը։ Հանդիպման վերաբերյալ դեռ պաշտոնական տեղեկատվություն չկա և հայտնի չէ, թե մասնավորապես ինչ հարցեր են քննարկվել։ Կառավարությունից սակայն հայտնել են, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին ապրիլի 29-ի դրությամբ իրականացվել է նախատեսված աշխատանքների կեսից ավելին, տեղադրվելով 35 սահմանային սյուն։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ։ Հայաստանի կառավարության ղեկավարը կարևորել է ապրիլի 5-ին Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարածումը, ընդգծելով, որ հանդիպումը որևէ գաղտնի օրակարգ չի ունեցել։ Փաշինյանը դրական է արտահայտվել Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի սահմանազատման գործընթացի վերաբերյալ։ Զրուցակիցները կարևորել են Ալմաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի կողմից միմյանց տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ճանաչումը։ Արկվել է նաև խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Ալիևի հետ հեռախոսազրույցի ժամանակ էլ Բլինքենը շնորհակալություն է հայտնել Ադրբեջանի նախագահին հայտարարության համար, համաձայն որի Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են օգտագործել Ալմաթայի հռչակագիրը որպես սահմանի սահմանազատման հիմք։ Պետքարտուղարը կոչ է արել Ալիևին շարունակել երկխոսությունը հայ գործընկերոջ հետ, վերահաստատելով Միացյալ Նահանգների պատրաստակամությունը խաղաղության հասնելու ջանքերին։ Բլինքենը Ալիևին հորդորել է ազատ արձակել անարդարացիորեն կալանավորված բոլոր անձանց։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Էնթոնի Բլինքենի հետ հեռախոսազրույցում հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները Ալմաթիում կհանդիպեն։ Հայաստանի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունից հայկական ժամանակին հաստատել են տեղեկությունը, հավելելով, որ հանդիպումը կկայանա ղազախական կողմի առաջարկով։ Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ibex Media-ն էլ լրագրողներին ասել է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև առաջիկա բանակցությունները կանցկացվեն բացառապես կողմերի միջև, Աստանայի միջամտության մասին խոսք չկա։ Հայաստան խմբակցության որոշ պատգամավորներ մի խումբ քաղաքացիների հետ առավոտյան կարճ ժամանակով փակել են Արմավիր Գյումրի ավտոճանապարհը, ինչը առաջացրել է աշխատանքի և այլ վայրեր գնացող քաղաքացիների զայրույթը։ Ակցիայի ընթացքում մի քաղաքացի դաշնակցական պատգամավոր Գեղամ Մանուկյանից պահանջել է բացել ճանապարհը, ասելով, որ բետոն տեղափոխող մեքենայի վարորդ է, եթե այն սառի, ով է պատասխան տալու։ Ի պատասխան Մանուկյանն ասել է, թե եթե հիմա նա կարողանում է բետոն վաճառել, վաղը չի կարողանալու որին էլ քաղաքացին արձագանքել է։ Հիմա որ դու օգտագործում ես, բառը դու չես կարող օգտագործել։ Դու գործես քաղաքական բետոնն ա։ Դու ես հայերենը սայանի։ Հա, դու մնա մեզ վնասալու ունեցի։ Այս ամենից հետո փողոցը փակած քաղաքացիները փորձել են հարցակվել տղամարդու վրա, ինչը ոստիկանությունը կանխել է։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ազգային ժողովում ներկայացրել է, թե որքան անշարժ գույք և դրամական միջոցներ է դատախազությունը պահանջում բռնագանձել Ռոբերտ Քոչարյանից, Գագիկ Խաչատրյանից և Գագիկ Ծառուկյանից։ Ըստ Վարդապետյանի, Ռոբերտ Քոչարյանից և նրան փոխկապակցված 7 անձից Հոգուտ Հայաստանի պահանջում են բռնագանձել 25 միավոր անշարժ գույք, 5 տրանսպորտային միջոց, մասնակցություն Հայաստանյան և Արտասահմանյան 16 իրավաբանական անձում, ավելի քան 4 միլիոն ԱՄՆ դոլարի ավանդարժեթուղթ, շուրջ 10 միլիարդ դրամին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, ավելի քան 35 միլիարդ դրամ, որն իրենից ներկայացնում է ապօրինի ծագում ունեցող դրամական միջոցների մնացորդի, բարեխիղճ երրորդ անձած փոխանցված միջոցների և այլ ծախսված միջոցների հանրագումար։ Ֆինանսների և պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանից ու նրան փոխկապակցված անձանցից պահանջում են բռնագանձել 200 միավոր անշարժ գույք, որոնցից 56-ը Երևանում կենտրոնում, 13 տրանսպորտային միջոց, մասնակցություն Հայաստանյան և Արտասահմանյան 29 իրավաբանական անձում, ավելի քան 1.4 միլիոն ԱՄՆ դոլարի ավանդ և արժեթուղթ, ավելի քան 23 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, ավելի քան 23 միլիարդ դրամ, որն իրենից ներկայացնում է ապօրինի ծագում ունեցող դրամական միջոցների մնացորդի, բարեխիղճ երրորդ անձանց փոխանցված միջոցների և այլ ծախսված միջոցների հանրագումար։ Նախկին պատգամավոր ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանից ու նրան փոխկապակցված անձանցից պահանջում են բռնագանձել 79 անշարժ գույք, 42 տրանսպորտային միջոց, չնույնականացված 8 տրանսպորտային միջոցների ձեռքբերման արժեք 349 միլիոն դրամի չափով, զիջված պահանջի իրավունքի գումար շուրջ 33.5 միլիոն դրամ, 10 անշարժ գույքի շուկայական արժեք, 39 իրավաբանական անձում բաժնեմաս ու բաժնետոմս,
Ավելի քան 63.3 միլիարդ դրամին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, 12 ֆիզիկական եւ իրավաբանական անձանց տրամադրված փոխառությունների գումարի չափ, ավելի քան 16.8 միլիարդ դրամին համարժեք եւ ավելի քան 86 միլիարդ 480 միլիոն դրամի բռնագանձման պահանջ, որը հանդիսանում է ապօրինի ծագում ունեցող գույքի օգտագործումից ստացված եկամուտների եւ օրինական եկամուտներով չհիմնավորվող վճարումների փոխանցումների եւ այլ ելքերի հանրագումար։ Քնչական կոմիտեից հայտնել են, որ Տավուշի մարզի Նոյեմբերյան համայնքի հաղթանակ բնակավայրի Ոտխոս կոչվող հատվածում դեպի Բագրատաշեն բնակավայրի ուղությամբ մի խումբ քաղաքացիների կողմից տևական ժամանակ միջպետական ճանապարհը փակելու ընթացքում առերևույթ խուլիգանական արարքների կատարման համար մեղադրվող 4 անձանցից 3-ը կալանավորվել են։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ենթադրյալ խուլիգանական այս գործողություններին մասնակցել են Երևանից Տավուշ գնացած մարտական եղբայրության անդամները, որոնք հարձակվել էին երկրապահ կամավորականների մեքենայի վրա։ Ապրիլի 24-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի եւ նրա դստեր հետ ծիծեռնակաբերդի հուշահամալիրի մոտ տեղի ունեցած միջադեպի գործով ձերբակալված 7 անձանցից մեկին մեղադրանք է առաջադրվել չբացակայելու արգելքով։ Մյուսները արգելանքից ազատ են արձակվել, քրեական հետապնդում չի հարուցվել։ Ավելի վաղ հայտնել էինք, որ տեղի ունեցած դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, 7 անձ ձերբակալվել էր։ Հիշեցնենք, ապրիլի 24-ին վարչապետի տիկին Աննա Հակոբյանը դստեր արփիի հետ այցելել էր ծիծեռնակաբերդի հուշահամալիր, որտեղ ազգային ժողովրդի Հավարական բևերի անդամները սանձարձակ վարք էին դրսևորել։ Վերջիններս հաշվի չառնելով, որ վախորդը և վարչապետի դստեր տարիքը հուշահամալիրի տարածքում վիրավորող արտահայտություններ էին հնչեցրել։ Վերաքննիչ դատարանը մերժել է Նարեկ Սամսոնյանի կալանքի դեմ վերանայման բողոքը, նա կշարունակի մնալ կալանավորված։ Ավելի վաղ դատարանը մերժել էր Վազգեն Սաղաթելյանի կալանքի դեմ բողոքը։ Հիշեցնենք, որ վերջիններս կալանավորվել են այս տարվա մարտի 22-ին։ Ըստ իրավապահների, Իմնեմնիմի հաղորդման ընթացքում Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը անդրադառնալով վարչապետի ելույթներին հայհոյանքներ և անպարկեշտ արտահայտություններ են հնչեցրել կառավարության անդամների և իշխանության ներկայացուցիչների հասցեին։ Երևանի ավտոբուս ընկերության տնօրենի նոր պաշտոնակատար է նշանակվել Սամվել Նազարյանը։ Այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ հայտարարել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, պարոն Նազարյան։ Հիշեցնենք, որ Երևանի ավտոբուս ընկերության նախկին տնօրեն Հովհաննես Մանուկյանն աշխատանքից ազատվելու դիմում էր ներկայացրել այս տարվա մարտի վերջին։ Մայիսի 1-ից դեպի կենդանաբանական այգի կգործարկվի անվճար երթուղի, որը կգործի շաբաթ-կիրակի, ինչպես նաև տոնական օրերին։ Չվացուցակը հասանելի կլինի կենդանաբանական այգու կայքեջում։ Ավտոբուսը կշարժվի 11:00-ին երիտասարդական մետրոյի դիմաց գտնվող կանգառից։ Ադրբեջանի ռազմագերիների, պատանդների և անհետ կորած քաղաքացիների հարցերով զբաղվող պետական հանձնաժողովը կրկին պատրաստակամություն է հայտնել համագործակցելու Հայաստանի համապատասխան կառույցների հետ երկու կողմից անհետ կորածների որոնման գործում։ Այս մասին հայտարարել է հանձնաժողովի քարտուղար աշխատանքային խմբի ղեկավար Իսմայիլ Ախունդովը։ Ապրիլի 28-ին Թբիլիսիում տեղի է ունեցել բազմահազարանոց ցույց ընդդեմ օտարերկրագործականների մասին խնդրահարույց օրինագծի, որն ուղեկցվել է բախումներով և ձերբակալություններով։ Ըստ որոշ տվյալների, մայրաքաղաքի կենտրոնում հավաքվել է ավելի քան 100 000 մարդ։ Հակասական օրինագծի երկրորդ ընթերցումը նախատեսված է ապրիլի 30-ին։ Ադրբեջանում քաղաքացին վերանորոգում է կատարել 2 մետր խորությամբ և 1.5 մետր տրամագծով ջրի բաքում և մնացել է դրա մեջ, չկարողանալով մարմնի կեսը հանել։ Փրկարարները հատուկ տեխնիկայի օգնությամբ կտրել են ջրի բաքը և դուրս բերել տղամարդուն։ Հանրապետության տարածքում առաջիկայում սպասվում են անձրև և ամպրոպ, առանձին շրջաններում նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 2-ից 4, ցերեկը 7-ից 10 աստիճանով։ Գագիկ Սուրենյանն էլ հայտնել է, որ մայիսի 2-ից կտեսնենք գարնան վերադարձը։